Երեք-երեք օյան ազատության հրապարակում հացադուլի նստած 4 երիտասարդները պնդում են, ոստիկանությունը հետապնդում է իրենց։ Գալիս են, հրավիրում են ոստիկանության բաժին, ինչ որ նոր զանգեցին ինտերնետից, հարցին, ինչ որ ոստիկանության բաժին են հրավիրում, անպայման թող ներկայանա, ընկերներիս էլ են ոնց որ ինչ որ ես ինչ են գցում մեջները, չգիտեմ։ Հա, փորձում եմ վախեցնել, բա ձեր երեխաներին կաչեք տուն եւ այլն եւ այլն։ Ես էլ չեմ խուսափում ոչ մի բան, ութով ոչ անես ոստիկան չլինի, որ մտածի նենց անի, որ ժողովուրդը ստեղից ծրվի կամ հացադուլ չհայտարարեն ջահել տղեկը կամ եւ այլն եւ այլն։ Հացադուլի նստած երիտասարդները Բաղրամյան փողոտայում 14-որ տևած շուրջօրյա նստածույցի ակտիվ մասնակիցներից են, ընկերներ են, երեքը 19 տարեկան, իսկ 4-րդն այսօր տոնում է իր 18-րդ տարեդարձը։ Մեն բոլորը միանան իմ ծննդյան օրով, թեկուզ թե վաղը, ով ինչքան ազատ ժամանակ ունի, թող կես ժամ, մի ժամ, երկու ժամ, թող տրամադրի հավաքին, թող հասկանան, որ ես բոլորը բոլորիս համար արվում, էլի ոչ միայն մեր, այլ բոլորիս։ Երիտասարդների կողքին արդեն երկրորդ օրը հացադուլն է շարունակում նաև էլեկտրաէներգիայի թանկացման դեմ պայքարը համակարգող խմբի անդամ Դավիթ Սանասարյանը։ Ազատության հրապարակում հրավիրված հանրահավաքից մեկ օր առաջ դժվարանում է ասել, թե ինչ արդյունք կտա իր այս քայլը։ Ակնկալում եմ, որ վաղը քաղաքացիները կլինեն այստեղ, իներ չեն մնա, կմասնակցեն որոշումների կայացմանը եւ բոլորս միասին մեկ քայլ առաջ մեր ակցիանք իրականացնենք։ Ցուցարարները եւս չեն շտապում կանխատեսումներ անել, հասարակության որոշակի անտարբերություն են նկատում, բայց խոստանում են պայքարել մինչև վերջ։ Ես չեմ ուզում, որ ընդհանուրեն լինեն, ես չեմ ուզում ոստիկանությունը ընդհարվի քաղաքացիների հետ կամ քաղաքացիները ընդհարվեն ոստիկանների հետ։ Ոչ ոստիկանն է մեղավոր այստեղ, ոչ քաղաքացին, քաղաքացին իր պարզ պահանջն է դրել, ոստիկանն էլ իր հրամանն է կատարում։ Այստեղ մի մեղավոր եմ ես տեսնում, գործող իշխանությունը, ուրիշ ոչ մի բան։ Տարաձայնություն որևէ մեկի հետ չկա, շարժման հարթակը բաց է յուրաքանչյուրի համար, հայտարարում է Սանասարյանը եւ վաղվա հանրահավաքին ազատության հրապարակ հրավիրում ոչ տարանին նախաձեռնության անդամներին։ Խնդիրն է կարևոր ոչ թե մեր անձնական փոխհարաբերությունները, ես ինքս որովիցը մեկի հետ խնդիր չունեմ, բայց եթե մեկը մյուսի հետ խնդիր ունի, դա պետք է երկրորդվի, դա պետք է տեղափոխվի այս հրապարակներից դուրս, բայց այս հրապարակում մենք պետք է բոլորս միասին ենք։ Ոչ թալանին նախաձեռնության անդամները հայտարարում են, վաղվա հանրահավաքին նախաձեռնությունը չի մասնակցի։ Ոչ թալանին անդամներից ցանկացած մարդը ազատ է ու կարող է վաղը գտնվել, շատ հնարավոր է ես էլ լինեմ, բայց որպես այդպես ոչ թալանին քաղաքացիական նախաձեռնությունը այնտեղ չի լինելու։ Այնտեղ կլինեն ովքեր էլ որ կլինեն մեր նախաձեռնությունից, կլինեն որպես քաղաքացին։ Հանրահավաքի փոխարեն ոչ թալանին արդեն հայտարարել է, հուլիսի 14-ին երթով կշարժվեն գլխավոր դատախազություն եւ կպահանջեն պատժել այն ոստիկաններին, ովքեր հունիսի 23-ին եւ դրան հաջորդող դեպքերի ժամանակ բռնի ուժ են կիրառել էլեկտրաէներգիայի սակագնի թանկացման դեմ պայքարող քաղաքացիների նկատմամբ։